Ձեր էկրաններին Ամերիկայից Ադրբեջան գնացող գումարների գրաֆիկն է Ադրբեջանի անվտանգությունն ապահովելու համար։ Ինչպես տեսնում եք, 2018-ին այդ թիվը ռեկորդային է եղել՝ մոտ $60 միլիոն։ Այն դեպքում, երբ 2017-ին վերջին 15 տարում ամենաքիչ գումարն էր ստացել Ադրբեջանը, իսկ արդեն այս տարի հարևանները մոտ 43 միլիոն են ստացել, ստացվում է մեկ բյուջետային տարում ավելի քան $100 միլիոն։ Տեղեկություններ կան, որ այս գումարն օգտագործվելու է Ադրբեջանա-Իրանական սահմանին, Իրանին ճնշելու համար։ Այս ամենին զուգահեռ նույն անվտանգության համար Հայաստանին տրամադրվող օգնությունը անցած տարի ամենացածրերից էր, ընդամենը մոտ 4 միլիոն, այսինքն 15 անգամ ավելի քիչ, քան հարևան Ադրբեջանինը։ Իսկ արդեն այս տարի Ադրբեջանի 43 միլիոնի կողքին մեզ կտրամադրվի ուշադրություն $0։ Հայաստանին հասնող օգնությունը պակասել է նաև Միացյալ Նահանգների արտաքին աջակցության բյուջեով։ 2020-ին Հայաստանը կստանա $6,750,000, ինչպես 2018-ին, այնպես էլ այս տարի այդ թիվը չի անցել 7 միլիոնը, այնինչ 2017-ին կազմել է մոտ $26 միլիոն։ Իսկ երբևէ այս խողովակով ամենամեծ գումարը ստացել ենք 2011-ին, մոտ $45 միլիոն։ Այս օրերին ԱՄՆ-ի մի քանի նահանգային պաշտոնյաների հետ Հայաստան եկած հայդատի հանձնախմբի ներկայացուցիչը կրճատվող գումարները փորձում է բացատրել Թրամփի ժլատությամբ։ Նախագահ Թրամփի իշխանությունը, որ գա ընդհանրապես աշխարհի 4 կողմը աջակցություն, որ հայտնված է անցյալին, ինքը գործը բացեցնել ընդհանրապես որպես policy։ Ի դեպ, տեղեկություններ կան, որ Միացյալ Նահանգների կառավարությունը նախատեսում է կրճատել նաև Արցախին տրամադրվող օգնությունը։ Նահանգները միակ երկիրն է, բացի Հայաստանից, որ չճանաչելով Արցախի անկախությունը, ուղիղ ֆինանսական աջակցություն է տրամադրում Ստեփանակերտին։ Հայդատի հանձնախմբի ներկայացուցիչի կանխատեսմամբ հաջորդ տարի Ամերիկայից Արցախ կհասնի $5 միլիոն։ Հիլիթ Մուրադյան, Աշոտ Մնոյան, Այլուր։